գծագրումը եւ որտեղ։ Դե գիտեք, այս մասին տասնյակ անգամներ ենք խոսել, չկա ֆիքսված ամսաթիվ եւ առավել եւս տեղ էլ չկա։ Մենք հայտնել ենք, որ մենք պատրաստ ենք օր առաջ սկսել, հենց այս պահին ես պատրաստ եմ սկսել խորհրդակցություններ ադրբեջանական կողմի հետ այն մասին, թե որտեղ եւ երբ լինի այդ պայմանագրի ստորագրումը։ Իհարկե գաղտնիք չգիտենք նաեւ ադրբեջանական կողմի մեկնաբանությունը եւ պայմանը սրա հետ կապված։ Մենք այդ պայմանը չենք ընդունում, դա մեր բանակցային, իրենք պարզ է խոսում ենք այդ մասին, բայց այդ, այսինքն իրենք հայտնում են այդ մասին եւ հրապարակային եւ հանդիպումների ընթացքում։ Մենք դա որպես քննարկելի օրակարգ չենք համարում եւ այդ պայմանը չենք ընդունում եւ հուսով եմ, որ առաջիկայում պրոցեսները այնպես կգնան, որ մենք խաղաղության ինստիտուցիոնալացման այդ քայլը եւս կանենք, ստորագրումը եւ նաեւ հետագայում վավերացում, բայց նաեւ ուզում եմ չհանգեցնենք միայն դրան, էլի, այսինքն բազմաթիվ կոմպոնենտներ կան, հարցեր կան, ուղղություններ կան աշխատանքի, սկսած սահմանազատումից, վերջացրած հումանիտար հարցերով, գերիներով, որտեղ դիվանագիտական հարթակներում, չգիտեմ, միմյանց այդ հակամարտ տրամաբանությունից դուրս գալով, այսինքն աշխատանք շատ կա նաև անկախ բուն ստորագրումից, բայց մի կոմպոնենտ էլ եմ ուզում ասեմ, մենք մշտապես շեշտ ենք դրել, կարևորել ենք խաղաղության պայմանագրի ստորագրումը, նաև այն ընկալումով, թե ակնհայտորեն դա կարևոր է, հա, եւ նաև այն ընկալումով, որ դրանով հաստատվելու է խաղաղություն։ Հիմա այն պայմաններում եւ այն հնչեղությամբ, որ տեղի ունեցավ նախաստորագրումը եւ ուղեկցելով նաև հռչակագրով, որը երկրների առաջնորդները ստորագրեցին, եւ նաև ասին գրեթե բոլոր պետությունների, մոլորակի բոլոր պետությունների միջազգային կառույցների կողմից ողջունելը եւ նաև հենց երկրների ղեկավարների կողմից այդ պահին, այդ ստորագրումից հետո մեդիայի հետ շփման ընթացքում եւ հետո էլ մինչ օրս հնչող հայտարարությունները անընդհատ հավաստում են, որ խաղաղությունը հաստատված է, անընդհատ նորից երկրների ղեկավարները վերահաստատում են իրենց հանձնառությունը պահել եւ զարգացնել խաղաղությունը եւ այս առումով այն կարևոր հանգրվանը, որ մենք ուզում ենք խաղաղություն հաստատում ստորագրությամբ, հա, տեղի է ունեցել մեջ նախա, իհարկե նախա ստորագրությամբ, բայց նաև մնացած ամեն ինչով, որ արդեն նկարագրեցի, եւ գուցե մի քիչ էլ չափազանցություն լինի, բայց օրինակ կարծիք կա, որ այս սրա ֆոնին եւ սրա պայմաններում այդ ստորագրումը միգուցե նաև արդեն գործընթացի ավելի շատ տեխնիկական շարունակություն է եւ ինստիտուցիոնալացում է Մոտավոր ժամկետ, մոտավոր շատ եւ ձեր նշած այդ բաղադրիչները, այդ հարցերը, որոնք դեռևս լուծված չեն, սահմանազատում, ապա շրջափակում, դա լինելու է ստորագրումից հետո, թե մինչև ստորագրումը։ Բոլորովին կապ չունեն իրար հետ։ Ուրեմն սահմանազատումը սկսվել է շատ ավելի շուտ, 12 կիլոմետր եւ ավելին եղել է, կա ընկալում ոնց է շարունակվելու, որտեղով, հա եւ այլն։ Ենթակառուցվածքների մասով հենց այսօր մենք աշխատում ենք ամերիկյան կողմի հետ TRIP ուղու ուրեմն իրականացման շուրջ, մասնավորապես պայմանագիր պետք է լինի մեծ հաշվով Հայաստան հայ-ամերիկյան, հա, որտեղ ընկերություն պետք է հիմնվի, որը պետք է նաև այդ կառուցապատումը իրականացնի եւ այլն, հա։ Էլի այս առումով եւս չենք սպասում, երբ որ պատրաստ կլինի բոլոր այդ իրավապայմանագրային կոմպոնենտները, մենք կսկսենք շինարարությունը, երբ որ կլինի շինարարությունը, մենք կբացենք բանը, սրանք պրոցեսներ են, որոնք զուգահեռ են ընթանում եւ մեկը մյուսից հետո կամ առաջ լինելու խնդիր չունեն։ Պարոն Միրզոյան, վերջնական ստորագրման համար հիմա հասկանանք, հապաղումը ում կողմից է, Ադրբեջանն է, որ